Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Այսօրվա մեր հաղորդման ընթացքում մենք ձեզ կպատմենք Նյու Յորքի Սուրբ Վարդան մայրտաճարի հովանու ներքո գործող Շուշի պարախմբի հյուրախաղերի մասին, որ տեղի ունեցավ Ռուսաստանում, Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում։ An incomparable accomplishment was achieved when Shushi Armenian Dance Ensemble of St. Vartan Cathedral in New York performed in Russia, Armenia, and Karabagh in a recent 2-week tour. Under the adept leadership of artistic director and choreographer Seta Paskalian-Kantardjian, 58 dancers, musical director Andranik Mouradian from Los Angeles, vocalists from Los Angeles Salbi Mailian, Armen Hovannesyan, Ruben Telunts, and vocalists from New York Hasmik Mekhanejian, Solange Merdinian, and Anahit Zakaryan provided 3 remarkable performances during the tour. Ինչպես որ ամեն հայու մտքի մեջն էր, որ հարյուրամյակ կուքա եւ պետք է լավ ծավով ներկայանա, լավ համերգ մտան, նույն մտահոգությունները ունենք Շուշի բարախումբին մեջը եւ ասենք ինչու՞ չէ այս անգամ մեր 4 բդույթը լա դեպի Հայաստան եւ հարյուրամյակը մենք ներկայացնենք լավ հայտակիրովը. The Shushi Armenian Dance Ensemble began its tour on June 26th with a group of 130 participants in St. Petersburg, Russia, where they toured this magnetic city built by Peter the Great. The group also attended world-renowned Mikhailovsky Ballet and Opera Theater to see the popular ballet Giselle. After St. Petersburg, the group continued its journey to Moscow, where they first visited the newly built Armenian Apostolic Church, the largest branch of the Armenian Apostolic Church outside of Armenia, which is led by Bishop Yezraz Nersesyan, head of the new Armenian Russian diocese. The group also had an opportunity to meet Armenian dancers of Moscow. Առաջին գիշերը երբ Մոսկվա հասանք, մեզի համար շատ քեղեցիկ սրահին մեջը, առաջնորդարանի սրահին մեջը, բզդիկ reception-ը պատրաստած էին, meet and greet ասելով, եւ մենք մեզի թիմավորեցին իրենց տեղական բարախումբը, ինչ որ շատ քեղեցիկ ծավով մեզի հայտակիրը ներկայացուցին եւ սկսան երգել, բարել, մեր երեխաներուն հետ գարդես թե դարիները իրարու հետ շաղված էին եւ այնպես մտնոլորտ մի եղավ գարդես միշտ միասին եղած են եւ բանդ մի եղավ սկսան իրարու email-ներ առնել Facebook-ի ադրեսները եւ այլն գարդես թե հաջորդ օրը արդեն բոլորը եկած էին սրա եւ մեզի քաչալերեցին մեր հանդեսին կմաղթեմ որ բոլոր մեր հայ ժողովուրդը անպայման Մոսկվա անպայման մեմը երթան եւ իրապես դեսնեն մեր այդ առաջնորդարանը եւ անգամ եւս հբարդլան իրենց հայը լալուն. The first performance took place at the Zeal Cultural Center of Moscow. The performance was sponsored by the Ministry of the Diaspora of Armenia and the Armenian Union of Russia. At the conclusion of the Moscow performance, Mr. Ara Abrahamyan, president of the Armenian World Congress, congratulated and commended the ensemble on the spectacular program. Շատ ուրախ եմ որ իրենց մոդեն գրցանք ճանչնալ եւ մեզի իրենց ցերկերը բաց ընդունեցին լա մեր հանդեսին օգնության եւ մանավանդ այս ապոլորը եղավ բարոն Արա Աբրահամյանին support-ով իր օգնությամբ որ ինքը հավատաց որ մենք ամերիկայեն բստիկ Շուշի բարախումբ մնենք եւ սա որ ասոնք ինչպես իրենք մեծ vision ունին եւ գուզեն Մոսկվա գալ ուրախ եմ ասելու որ դժվար շուգայի մեջ էինք հոն եւ շատ լավ ընդունվեցանք դարձյալ շնորհակալություն գայտնեմ մեր բոլոր Մոսկվայի հայ ժողովրդին. After the Russian leg of the tour, the group continued its journey to Yerevan, Armenia. This was the 4th time since the ensemble's inception in 1992 that the group visited the motherland. The ensemble performed at the Alexander Spenderian National Academic Theater of Opera and Ballet, sponsored by Hayastan All Armenian Fund. Մոսկվա շատ լավ անցուցինք, ամեն ինչ շատ լավ էր համերգ եւ այլն, բայց բոլորի մտքի մեջն էր, որ երբ Երևան պիտի հասնենք, երբ Երևան օպերայի փեմին վրա պիտի բարենք։ Իրենց համար ամենամեծ պատկերը այդ էր, որ երազնում մեջ կտեսնեին, որ օրը Երևան պիտի երթան եւ օպերայի շենքի մեջը համերգ պիտի ունենան։ Երբ գտիդեի բզիկները ներս կմտնեն սրային, ամեն կողմը գտիդեն, վաու, ասիկա լուրջ տեղ է, ուր եկանք։
շիդա կորձ կտեսնենք, պիտի գրնանք բարել։ Բայց արդեն առաջին փորձը եղավ, երբ որ հագուստները հական իրենք, լույսերը ամեն մեկ կողմեն աշխատի գնեն, երգիչները, ուրեմն հետերնից ադարած էինք 6 երգիչներ, 3 հոգի Նյու Յորք են, 3 հոգի Los Angeles են, ուրեմն Armen Hovannesyan, Salbi Mailian, Ruben Telunts, Los Angeles են, եւ մեր Նյու Յորքի աստղերեն, Hasmik Mekhanejian, Anahit Zakaryan եւ Solange Merdinian։ Եվ անշուշտ Andranik Mouradian-ը առանց իրեն թյուրին դեղը չեն կնար երթալ, պետք է ասեմ, որ շատ շնորհակալ եմ բոլորին, որ Shushi բարախումբի միացան եւ միասին գրցանք այս հաջողությունը մեջտեղ բերել։ Ժողովրդի մեջ ինձ համար շատ կարեւոր անցմգար եւ այդ օրը մենք Ամերիկին վերջավորքյան զինք բադվեցինք եւ փեմ գանչեցինք Արաք Եվորկյանը, ինչ ասեմ, ուրախ եմ, որ արան այսօր մեզի հետ է եւ մանավանդ այս անգամ remember երաժշտությունը որ ըրած էր, որ 500 հոգի երգչախումբ մգազմած էր քաղաքներում, դարբեր քաղաքներ են եւ հազիվ լսեցի այդ եղանակը ասի որ ասի բիդլա Շուշիին ամենամեծ ասենք նվերը գհիշեմ եւ գբահանչեմի փում բատկերը այս երկներ որ ինձի մղեց որբեսի գարնամ շատ գեղեցիկ բատկեր ներկայացնել եւ ուրախ եմ ասելու որ Մոսկվայի մեջ մանավան ոտքի ժողովուրդը ընդունեցին այդ բառը No
Shushi բարախումբի անդամները, որով բոլորը ամերիկացին են, գրցան 100-ամյակի նշված այս համերգը դալ Հայաստանի ամենալավ փեմին վրա, օպերայի սրահի մեջը, կրնամ ասել, որ իրական, իսկական հայ են մեր այս վզդիկները, որտեղ փեմի վրա արդեն իրենց զգացումը ատկան զորավոր էր, որ գասկած չցկեց Ոևե մեգում մտքի մեջ, որ ասոնք արդյոք Հայաստան են, չեն աս բզդիկները, որտեղ գրնալալ, որ միայն Հայաստան ձնած բզդիկ մը գրնալ զգացումով, բայց ասեմ, որ Շուշի բարախումբը նույն ցեվով գրծավ, ինչպես անգլերեն գսեն deliver արավ, ավելի փաշխեց սենք ժողովրդին։ Shushi Dance Ensemble in Echmiadzin was created by His Holiness Karine II, Supreme Patriarch and Catholicos of all Armenians, who awarded the Saint Sahag Saint Mesrop medal to Seta Paskalian-Kantardjian in recognition of her contributions to the cultural and educational life of the Armenian community in the metropolitan New York, New Jersey areas. In addition, Dr. Hiranush Hagopian, Minister of the Diaspora of the Republic of Armenia, invited senior members, vocalists, and committee members to her office and presented Seta Paskalian-Kantardjian with the Gomidas Medal for the preservation of the Armenian identity and the strengthening of cultural ties between Armenians in Armenia and in the diaspora. Also for their notable contributions to Shushi Dance Group, Talin Kupelian and Sosi Setrakian were presented with certificates of appreciation. Երբ որ այս տեսակ կորձի մեջ ես եւ քիշեր ցերեկ իրարու խառնած գաշխադիս ոչ մեկ մեդալի, ոչ մեկ բան սպասելով չէ որ գնես աս կորձեր, սիրով գնես, որովհետեւ կուզես հաջողությունը բարախումբին, բայց երբ որ գտնահատվիս գարդես թե ավելի ուժ մգուկա վրատ որ չէ ավելի պետք է դաս հայ ժողովրդին. The last leg of the journey brought the energized group to Karabagh, where the ensemble performed in a beautiful outdoor setting sponsored by Hayastan All Armenian Fund and the Ministry of Culture and Youth Affairs of Karabagh. Մեր անունը Շուշի բարախումբին անունը Շուշի լալով կարևոր էր որ այս անգամ քանի 100-ամյակի հանդիսություն ունեինք պետք է անպայման Ղարաբաղը երթայինք եւ հասանք միջև Շուշի, Ղազանչելոց եկեղեցին, Կանցասարի եկեղեցին եւ կրնամ ասել որ երբ անդամները հոն եկեղեցին կացին եւ Շուշի բարը տեսան վերջապես ավելի գարդես իրեն գսկացին որ իրենց դան մեջ են այս անգամ ոչ թե միայն բարախումբի անունով այս անգամ ուղագի հողին վրա էին եւ Ստեփանագերդի մեջ երբ համերգնիս ունեցանք բացօթյա գեղեցիկ օտմներ յետևը ունեինք բոլոր Սենտ Լուիսերով լերներուն շուկը գար եւ կրնամ ասել որ դարբեր սկացում ունեցավ բարախումբը երբ որ Ղարաբաղ հասանք երբ որ Ստեփանագերդ հասանք հոն Արմենիա օթելի մեջ երբեք չէին երևակայել որ ասկան քեղեցիկ դերմը պիտի հանդիպին մինչև արդեն հասանք մոտ 7-8 ժամ արա որովհետեւ մի քանի դեղեր գեցանք ջամփուն վրա եւ գզմայլեին, գնգարեին, գնամ ասել ամեն մեկը գայել է 3-4,000-5,000 նկար նկարած են։ Ու ասլեր ինչ քեղեցիկ է, աստեղը նայր եւ չէին գնալ երևակայել որ Ղարաբաղի ջամփան ատկան թյուրին պիտի անցնի իրենց։ Խորեցան որ 7-8 ժամ բասով պիտի երթան, բայց ասին որ գարձես թե 1 ժամվա ջամփա էր, ատկան քեղեցիկ էր։ Երբ ինչպես ասի Շուշի հասանք իրենց դունը հոնը սկացին։ Group visits to Ghazan Chetsot's Church in Shushi, beautiful Ganza Sar Monastery, and the Tank Memorial Monument in Stepanagert uplifted and inspired the youth, evoking deeply felt sense of pride for our rich and ancient heritage. The group was greeted by the Primate of Arsakh, Archbishop Barkev Mardirosyan. Perhaps the most important aspect of the trip to Karabagh was the fact that every moment spent in this beautiful land further affirmed the Armenian identity in these young Armenian diasporians. For this reason, we often say that Seta Kantardjian not only teaches the youth Armenian dance, but also connects them with their roots and reinforces their love for the Armenian culture. Բավական դժվար եղավ մեզի Հայաստանը ցկելը մի քանի բզդիկները սկսան լալ ասին Իրանի մի քանի օր եւս կարենան կենալ եւ այլն բայց անգարելի էր անշուշտ պետք է իդ վերաթարնայինք հոս անշուշտ դժվար է երբ որ այդ հանդեսները ունեցար այդ քեղեցիկ դեղերը բդդեցար շփացար քիչմա անշուշտ եւ հիմա հոս եկանք
գուցե մեկ ամիս հանգիստ անենք, որովհետև իդ ուժերնից պետք ունենք հավաքելու, որովհետև նոյեմբեր 1-ին Շուշի բարախումբը ունի իր եզակի հանդեսը եւ օրվան հյուրը բիդլա Արաք Գևորգյանը այսօր արիտն է ժամանակն է որ մենք հարկենք Արային եւ բադվենք իր այս բոլոր աշխատանքին եւ ուրախ եմ ասելու որ Շուշի բարախումբին հյուրը բիդլա ինքը եւ ունենք Հայաստանեն երկիչներ պիտի կան Los Angeles-են, New York-են բավական մեծ հանդես մը կսպասվի նոյեմբեր 1-ին Felician College-ի մեջ ուրախ եմ ասելու որ Komiteme ունենք, որ հրաշալի եւ անշուշտ քաոթին սպորտը կսպասենք եւ ունենք եւ մանավանդ Սոսի Սետրակյանը ինչ որ բարախումբին ոչ մեկ բան չի խնայեր եւ այս բդույթը գրնամ ասել որ Մոսկվա Սենտ Պետերսբուրգ Հայաստան եւ Ղարաբաղ 3 հոգի աշխատանքներ գարձես 40-50 հոգին ըլլար բայց միմիան ճիշտ 3 հոգիներ ուզեմ շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել Սոսի Սետրակյանը եւ Թալին Քյուպելյանը While it might be impossible to describe each experience or highlight of this trip of this magnitude, Shushi Dance Ensemble was proud and honored to do its part in bringing forth our treasured Armenian history, culture, and traditions. Ուրախ եմ ասելու, որ ես եթե բզդիկ տաղանդ մունիմ, գրծել եմ բաժնել մեր Շուշի բարախումբին հետը։ Ուրախ եմ ասելու, որովհետև երբ կտեսնես 23 տարի, 24 տարի բիդլայս սեպտեմբերին, ուրեմն նույն երեխաները մեծած, երբ են ոմանք իրենց զավակները քովս կբերեն այս անգամ բարելու, ինձ համար մեծ կողունակություն է ադի, երբ որ հայկական երաժշտությունը կտեսնեմ, մտիկ կնեմ եւ թիմացս այսօր 100-110 հայ երեխաներ ամերիկացին եւ հայ երաժշտության վրա կբարեն։ Ինձ համար ինչպես ամերիկացիները my payback